Գյումրեցի հեռացատկորդ Ռոբերտ Էմիանի Եվրոպայի ռեկորդը 8 մետր 86 սանտիմետրն անգերազանցելի է մնում արդեն 30 տարի։ Գյումրեցի հեռացատկորդը հիմա մեկ ցանկություն ունի, որ իր սահմանած ռեկորդը վերջապես գերազանցողներ լինեն։ Ուրախ եմ, որ 30 տարի ռեկորդ ունեմ, բայց ես շատ կուզինայի, որ իմ ռեկորդը կոտրեն արժանի, ովքեր որ սիրում են ատլետիկան, ովքեր որ աշխատում են, լսում են իրենց մարզիչին, իրենց սպորտային ղեկավարներին։ Ոչ թե 30, այլ 60 տարի է Եվրոպայի ռեկորդը հայերի ձեռքում է, ասում է հեռացատկի Եվրոպայի վեցակի չեմպիոն Իգոր Տեր-Հովանիսյանը։ Я первый европеец прыгнул за 8 метров. Это прошло уже 60 лет. Ես առաջին եվրոպացին եմ, որ 8 մետրից ավելի եմ ցատկել։ Հաջորդ տարի կլրանա 60 տարի։ Իսկ Էմիյանը 1987-ին ցատկեց 8 մետր 86 սանտիմետր։ Դա Եվրոպայի ռեկորդ է։ Կարելի ասել, որ 60 տարվա ընթացքում երկու հայը պահում են Եվրոպայի ռեկորդը։ 60 տարի։ Սկզբում Տեր-Հովանիսյանը, հետո Էմիյանը։ Ես կարծում եմ եւ հույս ունեմ, որ Եվրոպայի հաջորդ ռեկորդակիրը եւս հայ է լինելու։ Что следующим армянином будет рекордсменом Европы будет армянин. Իգոր Տեր-Հովանիսյանը Ռոբերտ Էմիանի հաջողությունները կապեց նրա մարզչի Մկրտիչ Կարապետյանի հետ, շեշտելով, որ հենց նա գտավ ու բացահայտեց Էմիանին։ Он нашёл Эмиана. Ему было уже 8 лет. Նա գտավ Էմիանին։ Նա արդեն 8 թե 10 տարեկան էր։ Ես Ռոբերտին հարցրի. Նա օգնում է քեզ տեխնիկապես կամ այլ կերպ, ասաց իհարկե, բայց ամենագլխավորն այն էր, որ կարծես հայրս լինի։ Նա ոչ միայն մարզվում էր նրա հետ, այլ նաև որպես քաղաքացի դաստիարակեց, որը շատ ավելի կարևոր էր։ Հիմա եւ Էմիանը, եւ Կարապետյանը Ֆրանսիայում են բնակվում։ Իրսանի ռեկորդի սահմանման 30-ամյակի միջոցառմանը Մկրտիչ Կարապետյանը չկարողացավ մասնակցել։ Փոխարենը որդին Սիմոնն էր եկել։ Մկրտիչ Կարապետյանը հատուկ տեխնիկական հնարքների կիրառմամբ Իրսանին կարողացել չեմպիոն դարձնել, ինչպես որդին բնութագրեց, այդ առումով հայրը հեղափոխական է։ Հայրիկս Կարապետյան Մկրտիչ է, ռևոլյուցիոներ մարզիչ է համարվում, ինքն իրեն այդպես նաև դատում է, որտեղ ստանդարտ մարզաձև որպես թերիչ երկարությունը նա ստեղծեց իր ձևով, նոր մեթոդներ, նոր տեխնոլոգիաներ, նոր տեխնիկական հնարքներ կիրառելով նա ունեցավ մեծ հաջողություններ, այսօրվա Ռոբերտ Էմիանի 30-ամյա ռեկորդը երևի կվկայի այդ մասին։ Մկրտիչ Կարապետյանը հատուկ տեսաուղարձ էր հղել անդրադառնալով Էմիան Կարապետյան ֆենոմենին։ 1974 թվականի մայիսի 10-ին դրվեց Կարապետյան Էմիան ֆենոմենի սկիզբը։ Այն աշխատանք չէր, այլ ֆանտաստիկա էր, անկարելի էր համարել գլուխ գործող ստեղծագործություն։ Սկսվեց մի համատեղ հետաքրքիր պրպտում քրտնաջան աշխատանք, բայց ծանր, բայց հաջելի աշխատանք։ Այդ աշխատանքը հիմնված էր սիրո, հարգանքի, ապագայի նկատմամբ խավատի և երկկողմանի վստահության բազայի վրա։ Նրանց ընդունված պոստուլատն էր աշխատանք, համբերություն, որը հավասար է փառքի։ Սա միշտ շարունակական է և կայուն։ Նոր տեխնիկական հնարքների փնտրտուքներ, բիոմեխանիկական անհատականությունների արժեքրում, հիմնված ժամանակակից գիտության և փորձի վրա։ Նման աշխատանքը հետագայում բարձր արդյունքների հասնելու երաշխիք էր և այն երբեք չդավաճանեց մեզ։ Ես զգում էի, որ ալմաս են մշակում, միշտ զգուշ էի, որ մշակածս ադամանտ դառնա իր արժեքին համապատասխան։ Ես միշտ հարգել եմ հետևողական, պլանավորված, չապագրված աշխատանքը։ Նրա համար ստեղծած մտածված պլանները մինչև օրս արդիական և կիրառական են, բարձր որակավորում ունեցող բոլոր մարզիկների համար։ Ռոբերտ Էմիանը իր պաշտոնական 5 ու 16 սանտիմետր արդյունքից մինչև 8 մետր 86 մետր ցատկը պատմական մի նոր էջ բացեց հայ ատլետիզմի զարգացման պատմության մեջ։ Ռոբերտ Էմիանն էլ իր հասած հաջողությունները կապեց մարզչի հետ։ Հաղթեցի ոգևորության
քրնաջան աշխատանքի, օրտվելով առիթից ես խորին շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչին, Մեջրդիշ Կարապետյանին, որի հետ մեր երկար տարիներ աշխատելով, մեծագույն աշխատանք կատարելով, շատ քրդնելով, անկում շեներ անցկացնելով, կարողացել ենք հաջողություններ, անհաջողություններ միասին հաղթարել և ուրախ եմ, որ բազմակի անգամ դարձել եմ Եվրոպայի չեմպիոն, ինչպես նաև Եվրոպայի բազմակի ռեկորդ տարբեր։ Արդեն 16-րդ տարին է, որ Ֆրանսիայից Գյումրի ժամանող Էմիանը իր անունը կրող միջազգային մրցաշարն է կազմակերպում։ Այս տարի մասնակցում էին 9 երկրների հեռացատկորդներ։ Ռոբերտ Էմիանը օրեր առաջ նաև Հայաստանի թեթև ատլետիկայի ֆեդերացիայի նախագահ է վերընտրվել։ Ասում է, ոլորտում անելիքները շատ են։ Արգիստայով զբաղվողները չունեն միջազգային ստանդարտում համապատասխան պայմաններ։ Ես այդ ուղղությամբ աշխատում եմ իմ կոլեկտիվով, իմ սպորտային հայկական աշխարհով, փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի դժվարությունները հաղթարեն մեր ատլետների համար։ Իգոր Տեր-Հովանիսյանը ևս անդրադարձավ ոլորտի խնդիրներին ու թեթև ատլետիկայի հեռանկարներին, ասում է, պետք է տաղանդներին փնտրել, կարելի է հատուկ հիմնադրամ ստեղծել ու կենտրոն կառուցել, հիմա հեռանկարը մշուշոտ է երևում։ Ну, структуры нет, стадиона нет, конечно. Ենթակառուցվածքներ չկան, մարզադաշտ չկա եւ այլն։ Գիտեք, ամենակարևորն այն է, որ լինի քաղաքական կամք։ Ռոբերտը ֆեդերացիայի նախագահն է։ Պետք է նրա շուրջ համախմբվել այն մարդկանցով, ովքեր փող ունեն քաղաքական կամք, որ ինչ որ բան փոխեն Հայաստանում թեթև ատլետիկայի ոլորտում։ Հույս ունեմ, որ կփոխվի։ Իդեպ, Էմիանի ռեկորդի 30-ամյա հոբելյանին զուգահեռ նշվեց նաև նրա անունը կրող մարզադպրոցի 50-ամյակը։